Ողջույն բոլորին, այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարելի է պատրաստել իսկական մահացու զենք ներարկիչից։ Դրա համար մեզ պետք է սիլիկոն կրակայրիչ և ամենակարևորը ներարկիչ։ Մեզ պետք է ընդամենը տաքացնել սիլիկոնը և ներարկիչի ասեղի ծայրը փակել սիլիկոնով, որպեսզի ներսում ստեղծվի մեծ ճնշում։ Ահա, քաշում ենք ներարկիչը, ամրացնում ենք ասեղը և ճնշման տակ այն ուղղակի թռչում է։ Դե իսկ արագություն և հեռավորություն կախված են ներարկիչի չափերից և վերջում մի խորհուրդ, ոչ մի դեպքում մի ուղեկային մարդկանց ուղղությամբ։ Սեղմեք լայք և ստացեք նոր վիդեոներին։